Կոկորդիլոսի արցունքներ։ Այսպես է բնութագրում Վահե Ավետյանի մահվան առիթով Հայաստանի Հանրապետական Կուսակցության պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի հայտարարությունը Հայազգային կոնգրեսի պատգամավոր Լյուդմիլա Սարգսյանը։ Թույլ տվեք չհավատալ, որ այդ հայտարարությունը անկեղծ էր։ Աստիկին Սարգսյանի Ռուբեն Հայրապետյանը այդ հայտարարությունը չերանի, եթե չլիներ Սերժ Սարգսյանի ճնշումը։ Նա կարծում է, որ այդպիսով Սերժ Սարգսյանը պարոն Հայրապետյանի համար նախապատրաստել է մի հարված, սակայն դա դեռ չի նշանակում, որ նա պայքարում է կրիմինալի դեմ։ Դա ևս մի փոքրիկ PR ակցիա կլինի, ինչպիսին եղավ Մաշտոցի Պուրակի ակցիան։ Վստահ եմ, որ նա բոլոր այս իրադարձությունները օգտագործում է ավելի ժողովրդավար երևալու համար։ Լյուդմիլա Սարգսյանը գտնում է, որ թիկնապահների հետ մեկտեղ պատասխանատվության պետք է ենթարկվի նաև Ռուբեն Հայրապետյանը։ Հակառակ դեպքում ըստ նրա այս նախադեպը կարող է շարունակական լինել։ Որպես իր խոսքերի ապացույց նա համարում է 3 հարցնակարում Ռուբեն Հայրապետյանի կողմից իրավապաշտպան Արման Վեզիրյանին հարվածելու և գետնին տապալելու փաստը։ Մենք գործ ունենք մի մարդու հետ, որը իրեն միշտ վեր է դասել օրենքից, միշտ շրջանցել է օրենքը և նա մի մեթոդ է ընդամենը կիրառում խնդիրներին լուծում տալու համար, դա բռունցքն է։ Հիշեցնենք, հարցնակար միջադեպերի հետ կապված Հայազգային կոնգրես, Հայ հեղափոխական դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան և Ժառանգություն խմբակցությունները ազգային ժողովի նախագահից պահանջել էին հրավիրել խորհրդարանական լսումներ։ Մինչ օրս Հովիկ Աբրահամյանը չի արձագանքել նրանց։ Իդեպ, Հայազգային կոնգրեսը դեռ չի որոշել, եթե Ռուբեն Հայրապետյանի մանդատից հրաժարվելու դիմումը հաստատվի, թիվ 1 ընտրատարածքում իրենք կունենան թեկնածու, թե ոչ։ Նարինե Երիցյան, Սարգիս Համբարձումյան, ԱԻՓԵ։ Հայազգային կոնգրեսի պատգամավորն այսօր անդրադարձավ նաև կոնգրեսից Դավիթ Շանազարյանի դուրս գալու փաստին։ Ես վստահ եմ, որ մենք վերջիվերջո բոլորս սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին նորից հանդիպելու ենք և նորից մեր ճանապարհները խաչվելու են։